Փաշինյանը կարո՞ղ է իրական խաղաղություն բերել։ Դժվարանում եմ պատասխանել, բայց համոզված եմ, որ Ալիևի նման վարքագիծը, նման պահվածքը, նման հռետորական այդ իրավորոշումները լավ տեղ չեն տանի մեզ։ Գիտեք ինչ, խաղաղություն չի լինի, չի լինի, իմ կարծիքով։ Մենք դարերով, դարերով պայքար կա մեր մեջ։ Պլյուս դրան ուրիշ բաներ ենք, մենք այդքան ուժեղ չենք, այ հիմա եթե մենք ուժեղանանք, էս այն ժամանակահատվածն ա, որ դու քու փայ կարող ես վերցնել։ Խելքով ըլնեն, միանան, իրանց փայը վերցնեն։ Երկիրը բաժանվում ա, աշխարհագրական դիրք ա փոխվում։ Ուժեղացեք, կրեք, եղեք էլի էն հզոր ազգը։ Եթե Ալիևը մեռնի, իհարկե կլի։ Էդ իրան Ալիևի ու Էրդողանի չէ կախված այդ խաղաղությունը։ Իմ եղբայրն էր հավատում, որ խաղաղություն կլինի, որ պատերազմը կդադարի, որ կունենանք մեծ նվաճումներ, դիրքեր կգրավենք, բայց ցավոք սրտի չեղավ իր ցանկությունը։ Ես մի ձևի այս երկրի ապագան չեմ տեսնում նորմալ վիճակում։ Որպեսզի խաղաղության մասին խոսենք, մենք պիտի լինենք ուժեղ բանակով։ Իմ կարծիքով երկար չի տևի, որովհետև երկիրը խռնված է։ Եթե մեր կողքի երկրները մեզանից հզոր են, մենք ինչով կարանք համոզված ելենք, որ խաղաղություն ա ալնելու։ Դա շատ դժվար բան ա։ Մենակ ասելով չի։